Սիրելի հայրենակիցներ, սիրելի քաջարանցիներ, ես Անուշ Միրզոյանն եմ, լրագրող, ում մասնագիտական կյանքն անցել է պատերազմի, սահմանային ու քաղաքական ճգնաժամի պայմաններում։ Հայաստանի համար այս խիստ ծանր շրջանում որոշում եմ կայացրել։ Միացել եմ ազգային բարերար, գործարար Սամվել Կարապետյանի գլխավորած քաղաքական թիմին, Ուժեղ Հայաստանին։ Իմ աչքերի առջև է խարխլվել Սյունիքի անվտանգությունը։ Շփվել եմ բազմաթիվ մարդկանց հետ, որոնց կյանքը թաթախված է խնդիրների մեջ։ Ուժեղ Հայաստանն է, որ կարող է լուծել Հայաստանի առջև ծառացած խնդիրները, հանել երկիրն այս վիճակից։ Ուժեղ Հայաստանն անելու է ամեն բան, որ թե գյուղում, թե քաղաքում ապրողն իրեն անվտանգ զգա ու ապրի ապահով։ Սիրելի համաքաղաքացիներ, չհուսահատվեք երբեք, ամեն բան լավ է լինելու։ Այլևս թույլ չենք լինելու և ունենալու ենք ուժեղ Սյունիք, ուժեղ Հայաստան։ Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը Սամվել Կարապետյանն է լինելու։ Եթեներ չկան, մենք գնում ենք բացարձակ հաղթանակի։ Աստված զորավիգ, կհանդիպենք։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր։